Ռահման Հովանավոր, Dignity Health Glendale Memorial Hospital. Being a doctor is one of the most honorable professions, and it's truly a privilege to be able to do this on a daily basis. There's another aspect of medicine that we always forget about, and it's the mind and the interaction of the doctor with the patient. When they're sick or when they're vulnerable, when they're in need, they need human kindness. When we're treating a patient, we're treating the whole person, and that's hello, human kindness. Բարի երգո սիրելի բարեկամներ, այսօրվա մեր հյուրն է շատ քաոտիս հայտնի աստավորչում Հարությասունյանը, I think California Career-ի խմբագիրը եւ հայտնի քաղաքական գործիչ եւ մեկնաբան։ Բարի եկածեք։ Բարի ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչ են երկու հարցում ունի միտքիս մեջ։ Երկուն էլ միշտ ամեն օր գարտամ ծեր հոդպազները Հայաստանի մասին եւ Թուրքիո մասին։ Ուրիշ գործեմ, ուրիշ երկուս ասկեզատ հարցում ունիմ։ Նախ Հայաստան առնենք։ Ինչ է ձեր գարձիկած վերջին իրադարձությունների մասին Հայաստանի մեջ։ Well, աշխարհով մեկ բոլոր հայերը եսալ մեջ լալով վստահ եմ ցուցել շատ ուրախ ենք, որ այս փոփոխությունը եղավ, որոն գոչենք որ հեղափոխություն։ Եվ որտեղ ժամանակը եկած է, որ երկար տարիներ մեր Հայաստանի ժողովուրդը շատ չաչարվեցան, դարավեցան այդ իշխանություններուն ցերկը, գային բազմաթիվ անարդարություններ, կաշառագերություն, եւ իշխանությունները գդրված էին ժողովրդի առօրյա դժվարություններեն, եւ իրենց հոգու չէր թե ժողովրդի ինչպես կաբրիգոր։ Ադորմարը որ 100 հազարներով արդակախտեցին, եկան մինչեւ հոս, Մոսկվա, Եվրոպա եւ աշխարհի 4 կողմը։ Հիմա այնքան ժողովրդը փորձեց թիմանալ այսքան տարի, որ դեղը եկավ, որ այլևս բորդկաց, փողոքի բորդկում էր, եւ Վարոն Փաշինյանը այդ բորդկումը ուղեց թեպի նոր իշխանություն, փոփոխություն, եւ ինչ որ գրեմ, որ Հայաստանի ժողովուրդը շատ ուրախ են եւ խանդավոր են, ինչպես որ մենք հոս սպյուրքի մեջ նույնքան խանդավոր ենք, որտեւ այս փոփոխությունը շատ անրաժեշտ էր, եւ մեր ժողովուրդը այլևս չեր գնար թիմանալ այդ դժվարություններուն եւ զրկանքներուն։ Կգալեք, որ ասպեսի փամովի դոլար մեկ տարի առաջ։ Անգլերենը լալոմար ոչ չեյան գալեր, քանի որ ես Հայաստան բավական ճամփորդած եմ, 58 անգամ Հայաստան եղած եմ եւ առնչված եմ ժողովրդի հետ շատ մոդեն, անոնք որ դժգոհ էին, ցկին գերտային, ցկին արդեն փախած էին, իսկ անոնք որ արդեն միջոցը չունեին դուրս ելնելու, վիզա առնելու, տրամ չունեին, դոմս առնելու, երկիր փոխելու, ստիպված այդ վիճակի մեջ գտիմանային գործևոմը, եւ ես իմ գարձիկս այն էր, որ անշուշտ Պամը չի փոխվի։ Պամը փոխվելու հույս չի գա, որտեւ եթե հույս ունենաս, կգրնաս թիմանալ դժվարներով, բայց եթե հույսդ գդրես, այնպես կնար թիմանալ։ Ուրախ եմ, որ փոփոխություն եղավ, անսպասելի էր ինձ համար, եւ շատերուս համար, չեմ գնալ, որ գիտեի, ճշտակարակ գարձե որ չդիմանալ եւ երկիրը ամեն օր թե մի յետ պիտի երթա։ Կզարմացակ, որ աշչապ հազարներով մարդիկ մեկ անգամ են հրաբարակները, թաղերը իջան եւ որոշեցին մորալ կանչել, որ հեղափոխություն ուղա։ Փոխվի գարաբարչունը։ Որ ժողովուրդը, ես մենք ման վստահ գիտեի դարների վեր եւ նախին նահանգներուն թեմ առ թեմ առանձին ասած եմ, որ ժողովուրդը ցեզի գադե եւ իրենք զարմանքով գնային երեսից, որ ինչպես ժողովուրդ ենք գադե, գազե որ ենք շատ սիրված են։ Ես գիտեի, որ Հայաստանի ժողովուրդը իրենց գադե եւ այդ ադելությունը դեղ մասա, որ այլոց չդիմացան։ Ժողովուրդը չդիմացավ։ Չդիմացավ բորդկացին, ուրեմն հսկա զանգվածը, որ փողոց իջավ, այդ ադելության պատճառով է։ Շին երկու պատճառ կար, մեմը Փաշինյանը, որ իրեն համար հարկելի անձնավորություն մներ, անգերձորեն հավատացին Փաշինյանի խոսքերուն հետևեցան, միս կոմենալ իրենք թրթված էին նախին իշխանություններով ադելությունեն։ Այսինքն Սերժ Սարգսյանեն Սարգսյանի անչափ հագարակ էին։ Այնքան հագարակ էին, որ ով որ քարնել դի ելեին ոտքը։ Մանավանդ են լավ մեգը, լավ որ իրենց անգերձ գխոսի, ազդիվ գխոսի, եւ Փաշինյանը շատ խաղաղ, հանդուրժողական ցևով ժողովրդին խոսեցավ,
նույնիսկ ոստիկաններում մի տպնակ, ասոնք մեր ոստիկաններն են եւ այլն։ Խաղաղ Յապոնիա, առանց սպանի։ Շատ խաղաղ, ինչ որ պատմության մեջ եզակի օրինակ մնա այդպիսի Յապոնիան։ Եվ ժողովուրդը իրեն սիրեց, հարգեց եւ հետեւեցավ։ Մինչեւ հիմա այլ թեր կշարունակվի եւ կսպասեմ փոփոխություններ։ Իմ միակ մտահոգությունս այն է, որ քիչ մը չափազան չխանդավառվենք եւ մեկ օրեն փոփոխություն չսպասենք։ 25-30 տարի է, որ այսպես է, մեկ օրեն չեմ փոխվի ասպաները։ Բայց ժողովուրդը կսպասեք որ փոփոխություն, որովհետեւ չափ տարածված է, տարածված է 20-30 տարի է, ասինքն Հայաստանը օկտոբրին վերջը եւ you know մարտոց մեծամասնությունը ինձ գսեին պետք է փոխվի մեր ցանկը ուրախ են որ փոփոխվեցավ նոր գարավարություն եղավ Փաշինյանին շատ կսիրեն եւ կվստահին բայց մարդիկ գսեն you know առած ամսականից բավարար չէ ինչպես պիտի ապրենք աշ նույնիսկ Երևանի քաղաքապետը անտիպեցա հետը սա եթե ես տրամչի փերեի չկոս Չեք Ռեպուբլիկեն ես չեմ գնար աստեղի քաղաքապետը լարգսեր ինքնա գողոքեր որ ամսականս ինչ որ գառնեմ բավարար չէ ապրելու ինձի personally sir so I can imagine որ բար ժողովուրդը որ մեկ մաս անկորձ է եկամուտ ունին 130% անկորձություն կա Հայաստանի մեջ այսօր մեկ բան որ իր հագարակ աստեղություն ունեցա բարեփախտաբար լավ բան է ասի այն է որ Սերժ Սարգսյանը որ ժողովուրդ արդեն գادر 10 տարի է որ նահանգահ էր եւ որ նահանգատյան ժամկետը պիտի վերջանար ես իրեն խոսած էի ասկա 2 տարի առաջ առանցին սա ձե որ ինչ պիտի ես պարոն նահանգահ երբ որ հուսամ դուրս կուկաս որտեւ շատեր գսեն որ չէ գմնա նահանգահը որ ես ամենուր գսեմ որ չէ ժամանակը վերջանան ինչպես Քոչարյանը 10 տարի մեջ դա դուրս եկա Քոչարյանը գսե որ 2 թերմ օրենքով օրենքով ժամկետը վերսա ես ամերիկայի մեջ է 2 թերմ կվերջանա գելես պաշտոն ինքը ինձ շատ անորոշ բոդոր բարասխամը դավ սա որ նայենք parlamentin ընդրկությունները ինչպես կվերջանան հետո գորոշեմ եւ այլն արդեն ադիկը հայտնես որ շատ դուն երթալու միջունի դուն երթալու եւ նոր համատությամբ վարշաբեդ ավելի մեծ պաշտոն է հայաստանի մեջ կանտե նահանգը փոխեցի նահանգական համակարգին կացին տեբի ինքը գերեւի փոխեց որպես ինքը նահանգական ժամկետը վերջանան եկա վարշաբեդը վարշաբեդը լա եւ այդպես էլ եղավ ինչպես կսեն ակլերով եւ վարշաբեդ եղավ ուրեմն Ձևում իր վարշավետ լալ անշուշտ սխալ էր, պետք է դունի էր հար ժողովրդի ադերության հիման վրա, բայց մյուս կողմենալ օգտակար եղավ մեր ժողովրդին եւ հայրենիքին, որ ինքը այդ աբուշկայլին թիմեց, որտեւ արշավետ լալով ժողովրդը այլևս չի դիմացան 10 տարի ձևում դիմա։ Հիմա այս անգամ նորեն 10 տարի մտնում է։ Հա նորեն 10 եւ վարշավետը անորոշ տարիներ են, չես գիտեր որքան տարի։ 10 կամ ավելի, ասի որ այլևս չեն կնար թիմանալ փողոցի չան եւ Իրաս Քայլով Վարշավեդը լալու Քայլով ոչ միայն ինքը իր պաշտոնը գործունցուց, այլ նաև ամփոփ իր շրջանակը նաև իրենց պաշտոնները գործունցի։ Հանրապետական կուսակցությունը։ Հանրապետական կուսակցությունը ամփոփ դուրս եկավ, ասկան ժողովի մեջ մեկ հատ հանրապետական չի գա հիմա, եւ այսինքն հիմնական փոփոխություն եղավ, որտեղ միայն եթե Սերժ Սարգսյանը դուրս գար եւ իր դեղը մեկը շարնակեր իր ռազը նույն մարտոցմով, նորեն շատ բան չպիտի փոխվեր։ So Սերժ Սարգսյանի այդ սխալ Քայլը օկտագար եղավ հագարակ ծեվով եթե նայես backfire եղավ ինչ ասեմ ու եւ ամփոփ համակարգը փոխվեցավ ինչ որ պետք ունենք մենք օքե բրեյքը մի դառնենք բրեյքը վերջը մի շարունակենք մեր զրույցը սեր պայգամներ գաշտ աթերմը մի դառնենք եւ մի վերաթանանք մեր հայրաքին Սեր պայգամներ, այսօրվա իմ հյուրը Հարութ Սասունյանը։ Պարոն Սասունյան, թեապոություն եղավ, նոր ընդրություններ եղավ եւ you know Պարոն Փաշինյանի կուսակցությունը 70-ն ավելի percent շահեցավ։ So բոլորովին իրենք են իշխանության դերը։ Անշուշտ թեապոություն ունելը փան մնե, բայց երկրի ղեկավարը ուրիշ փան մնե։ Ինչ է ձեր կարծիքը այս նոր գարավարության եւ իրենց աշխատանքներով մասին, որտեղ Հայաստանը ունի շատ էկոնոմիկ դժվար վիճակ, որ պետք է որ շատ ուղիղ կամ you know ավելի շիդակ ծեվով լավ որ Հայաստանի էկոնոմին լավը լա, մարդիկ չի լքեն Հայաստանը, hopefully I don't want to cut us in yet can եւ երկիր ավելի լավը լա։ Մենք
չեն գուզել, որ երկիրը 2.5 միլիոն հայեր միան Հայաստանի մեջ լա, թող լա 5 միլիոն, ինչու՞ չէ, որտեվ մեր քաղաքացիները կամ մեր հայրենագիտները կացած են Ռուսաստան, կացած են Եվրոպա, ամեն դեղ հայեր կան։ Իսպանիոյ մեջ մեկ ինձ ասավ 30,000 հայ կա։ Հայաստանին կախտած են։ Սա ի՞նչ է ձեր կարծիքով նոր շրջանին, որ Փաշինյանը արդեն իշխանության գլուխն է, պարլամանտի մեջ մեծամասնություն է, կառավարություն ինքն է, որևէ դաշնակցություն լա կամ հանրապետականները պարլամանի մեջ չեն, որևէ ընդդեմատություն չեն գրնարնել կառավարության դեմ։ Ինչ է ձեր կարծիքը։ Ուրեմն իմ կարծիքով այն հեղափոխություն, որ դեղ ունեցավ, առաջին քայլն է, որ ավելի իշխանապողություն էր, բայց այդ հեղափոխությունն ակավին իր ավարտին չէ հասած, այսինքն կորզընթաց է, process-ն է, ուրեմն հաջորդ քայլը պիտի լինի դնդեսական, էկոնոմիկ հեղափոխություն, փոփոխություն, որպեսզի ժողովուրդը կորզ ունենա, ֆաբրիկաներ բացվին, արդարությունը լինի, արդասահման ապրանք ծախեն, hard currency վճարում ստանան, երկիրը ոտքի կանգնի։ Միանսելով, որ Սերժ Սարգսյանը գնաց, փավարար չէ ադիկը, ադիկը լավ առաջին կարևոր գետն էր, բայց պետք է շարունակվի, պետք է դնդեսական հեղափոխություն։ Ադգեի հետ ավելի կարևոր նույնիսկ, թե իշխանապողությունը և թե դնդեսական են, մտային փոփոխություն պետք է ժողովրդի մտքի մեջը։ Իրենք պետք է հասկանան, որ այդ նույն թշվառ, խերջ ու գրակ ժողովուրդը չեն, որ վերին ամեն ինչ կորոշվի, մեծ արոպսները ամբողջ երկիրը իրենց քրմանը տրած են, միլիարդներ ունին և ժողովրդին ստրուգի պես կնային։ Պետք է իրենք սկան, ինչպես Փաշինյանը գսե, հբարդ քաղաքացիներ, երկրի դերը մենք ենք, ինչպես որ գսեին որ գարքախոսով, երկրի դերը դառնան իսկական և շատ թրական ծևո, positive thinking, թրական մտայնությամբ, որ մենք ամեն ինչ պիտենք, որ այս երկիրը առաջանա, որտեղ մենք բոլորս այս մարդիկը, օրինակ, այդ իշխանության ժամանակվա 30 տարվա ընթացքին, որոշ անցիկ լավ հարուստացած են, երկիրին փորոն թլամը իրենց արած են, չեմ գիտի հիմա 50-ատ կամ 100-ատ օլիգարխ կա, որոնք առաջին անգամով ես Հայաստան կացի Երևանի մեջ կտեսնես, հսկա դուներ, բալատներ շինած են, իսկ անտիկ մարդիկը դուն չունին կամ խրճիտներու մեջ կապրին, այմին կտեսնես կոնտրաստը շատ հստակ։ Ինչ է ձեր կարծիք, ինչպես պետք է այս համակարգը փոխվի, որ մարդիկ տրամը բոլորին լավ, որ ամեն մարդ շահի ամսական։ Well, ուրեմն առաջին քայլերը արդեն արդնված են, վերջին ամիսներում արդնվեցան, որ այն մարդիկը, որ երկիրը և ժողովուրդը թալանած էին, պետական քանցը յուրացած էին, ադոնք պետք է վերադարձնեն, պետք է թատվին, ուրեմն ով որ օրենքը խախտած է, պետք է պատասխանատու լինի օրենքի առաջ, պետք է ցերպակալվի, փանդարգվի, իր կողցած ապրանքը ետ վերադարձնե, և ուրախ եմ, որ Հայաստանի կառավարությունը կորզակցի գոր ամերիկյան կառավարության FBI-ի հետ, ոնց այն մարդիկը, որ իրենց տրամները դուրս հանած են, և գալված ունին աստելները, ամերիկյան օրենքով ադիկա որպես կողցված ապրանքի արդյունք փորձեն ետ առնել և գումարները Հայաստան ղրգել։ Ուրեմն ասիկա բավական process-ն է, որ ժամանակ պիտի առնի, մանավանդ որ այդ 80-100 հոգին, որ օլիգարխներ էին, միան իրենք չեն, գաշարակերությունը համադարած մեկ թեփ մեր Հայաստանի մեջ, ցավալիորեն քենսերի պես, այո, ուրեմն բնական երևույթ եղած էր գաշարկ տալը, երբ որ քրասյակը մի երթար թուղթը մի սուակրել դաս, եթե գաշարկ չի դաս մի քանի դոլար, չեն սուակրեր, 3 ամիս, 6 ամիս կսպասես, որ այդ թուղթը սուակրեն, $10 դաս նույն վարգանին կսուակրեն, առանց նույնիսկ գարտալու թե ինչ կրված է, և գուտան քեզի, այդ գաշարակերության, ոչ միայն գաշարկ տալու, նաև գաշարկ առնելու, որտեվ գաշարկ ամեն գաշարկ տվողին գաշարկ առնողը գա։ Շուշ։ Ադյալ պետք է օրենքի հագարակ է, և կարծեմ հագարակ է օրենքի, գաշարկ առնելը միան դալը չէ։ Ուրեմն, երբ որ այս ամբողջ ընդհանուր մտայնությունը փոխվի, որ մարդիկ մաքուր ապրին, օրենքով ապրին, ոչ այս համադարած գաշարկով ապրին, այդ մտայնությունը ժամանակ կանե, ադի է, որ մեկ օրեն չի փոխվի։ Բայց օքե, հիմա եկուր ճիշտ խոսենք, ինչպես կսենք մենք հայերենով։ Եթե մարդոց ամսականները անչափ ցած են, պետական պաշտոնյաներ օրինակ, նույնիսկ ես քաղաքապետին հետ տեսնվեցա,
Քաղաքապետը Երևանի գսե բավարարչի առած տրամոս օրինակ մաչսավոր գաշարակություն բիտնեմ բայց example դով եթե քաղաքապետին ամսականը բավարարչի ասմարթուն ապրելուն ինչպես կսպասես որ pedagan լման պաշտոնյաները պոլիսը կամ զինվորները կամ ովև է նախարարության պաշտոնյաները շատ չնչին գումարներ կան ինչպես պիտի ապրին Well ador lozuman edevialne vor vstayn vor mer ishantnere kiden irents norutyun satchibdelam yep vor yergira ներդրում ունենա investment ունենա դուրսեն ֆաբրիկաներ բացվին կորզադեղեր բացվին ադիկա եգամուտ գարաչացրին ոչ միայն աշխատողներուն համար եւ կորզադերերուն համար այլ նաեւ որպես դուրք tax գարավարտյան treasury եւ գարավարտյուն անգամ որ ավելի եգամուտ ունենա գրնա pedagan bashvanerun amsaganer partsratsnel գրնա հիվանդանոցներուն ավելի ուշադրություն դարձնել ոստիկաններուն այո որ նա չլրաց չի չլար այդ որ մարտիկ հիմա գուսեն գոն ամսականը փաստը գիտեմ մարտիկ անամփեր են գասեմ ինչու անամփեր են որ դեվասկան դարեր չարչարվին գոր անամփեր են ուզեմ որ մեկ վարգանեն մեկ օրեն լուզվին ասածը բայց կարելի չէ որտեվ բարոն Փաշինյանը հագարակ մեր բոլորի հարգանքին Հիսուս Քրիստոս չէ հրաշ չպտի կորձե ինքը ճիշտ ուղղության վրա է եւ ամեն օր գամած կմակրեգոր կացությունը բայց այնքան թիզված են այդ գերդերը որ մեկ օրեն չի մակրվիր այսպես գնմանի բարձ օրնակ մնդամ եթե դունը փոշիկը ավակվի եթե ամեն շաբաթ չմակրես այդ փոշին ցկես դարիներով այդ փոշին գլա մի քանի ոդք բարսությամբ ադորություն եւ այդ մակրելը շատ ավելի դժվար է հիմա մենք հոն ասած ենք աս ադորությունը մակրելը եւ մի քանի հոգի չեն ոչ նախին նախագահներն են ոչ մի քանի օլիգարխներն են համադարած է շատ դեր կան այսինքն իմ անգերս վախս այն է որ այնքան մարդիկ պիտի բռնվին որ բանդերը դեղ չի դիելա որտեւ եթե նայես օրենքով հազարներով թերևս տասնյակ հազարներով հայոց հազարներով օրենքը խախտած են տարբեր օրենքներ բայց կարելի է որ ինչի որ անկարելի է որ 100 հազարներով մարդիկ Թուրքիա բեշե որ դու կարի բես 100 հազար մարդ 80 միլիոն են իրենք 100 հազար տնեն բայց Հայաստանը 100 հազար մեծ տիվ է maybe amnesty մդրվի որ եթե վճարես as tax you know գարաբարջն ոսա գնե այո այդ tax does penalty չի գա you know վերջացավ վճարի արտրամը գազադվի maybe atsevo pamo պետք է լա որ մարդիկ վճարեն իրենց առաստրամնինս ենք որոշ նախին բաշխաներ վերադարձան որ միլիոնավոր գումարներ որ առած էին եւ որբեսի իրենք բան չթրվին այո եւ պետությունը արդեն ադողության վրա է բայց ասածիդ պես պետք է շատ ավելի լայնադարձ լա այո այդ հազարավոր դասակ հազարավոր ժողովրդին որ ստայն որ վաղը բրբդեն ինչեր մեջ շղել են որ բարոն Հաշյանը գսե որ օրվա ընթացքում չեմ հասնիր այնքան գսե երբ որ ինքը դարներով գաշարքի թեմ գխոսեր եւ որ parlamenti անդամ էր եւ որ գսե վարշավե դեղը նույնիսկ ես զարմացա որ որքան ավելի մեծ է գաշարքը քան ինչ որ ես կխոսեի իր ագենգալածեն շատ ավելի մեծ է քան ինչ որ ինքը գտադաբարդեր շուշտ ուրեմն Okay, մենք նորեն break մը դառնանք եւ որ վերադառնանք այս անգամ մի խոսենք Հայաստան, Թուրքիա, Ադրբեջան, Ղարաբաղ այդ թեմայով մի բան անենք։ Սեր պայգամբեր գաշտաթեր մը դառնանք եւ մի վերադառնանք մեր այդակրին։ Սեր պայգամբեր այսօրվա մեր հյուրն է Բարոն Հարութ Սասունյանը։ Արդ եկեք Թուրքիա մասին խոսենք։ I know yes միշտ կգարտամ ծեր հոդպազները ինչպես ասի 50% article-ները Թուրքիա թեմայով, ամ Թուրքիա մասին են ասենք։ Փնավ կապարունիկ որ օրի մեգը Թուրքիան պիտի ընդունի հայցերասպանությունը եւ հարություն տա հայ ժողովրդին։ Այդ օրը պիտի կա արդյոք մեր յանքի մեջ։ Որըսեմ որ աշխարհի մեջ բոլոր հարցերում մեջ անգարելի փանջիկը ամեն հարց ժամանակի ընթացքում վերջը վերջը գլուզվի առանց լուծվելու 100 տարի է մեր պատմությունը 100 տարի է բավական Թյուրին հարց չէ որովհետև դժվար հարց է երկիրը որ հսկա երկիր է շատ զորավոր փանագ ունի ՆԱԹՕ-ի երկրորդ ամենամեծ փանագն է ամերիկային փանագենի հետ
եւ շատ ասենք ինքնահավան ղեկավարներ ունի Էրդողանի պես եւ իր առաջվանները իրենք թյուրին իրենց ազնիվորեն ազիվ սրդին պատճառով ոե պանմեզի չպիտան մենք պետք է ուժեղանանք զորավոր երկիրը լանք զորավոր ժողովուրդը լանք որ մարտիմացինը ստիպված լա քեզի փամը դալու ոե մեի քեզի ադանք Հատերիտ պամուչի դար։ Անգարելի է, որ Հայաստանը 80 միլիոն լա overnight կամ 10 դարի կամ 20 դարի, անգարելի է, դիկա, ամին թիվը անչապ մեծ է, որ պես նայց է, Գերմանիան 80-90 միլիոն է, Հրիաստանը 4 միլիոն է, պես Գերմանիան ընդունեց, շուշտ, ուզեց, շատ Էրդողանին գսեգոր պետք է ընդունիստուն։ Ուրեմն երկու բան ասեմ ասում ասին։ Մեկ այն է, որ միայն Հայաստանի 3 միլիոնը չէ մեր ժողովուրդը բարեփախտաբար, մենք ունենք նաև 7 միլիոնը սպյուրքի մեջ, որ բավական տարածված են եւ բավական լավ թիրքերով հասած են, իրենց գաբերով, իրենց միջոցներով, ասի ուժը, այն որ Իսրայելը օրնակ է դվիր, Իսրայելը շատ լավ օրնակ է մեզ համար։ Մի քանի միլիոն հրեա որ Իսրայելի մեջ գաբրին, Ադոնք չէ որ գտի մանան որ ամփոչ արաբական երկրներով 20 միլիոն հրեա կա միլիոններով հրեաներ որ եվրոպա ամերիկա մեծ պաշտոններով հասած են եւ սիրաշահած են այդ երկրներու ղեկավարությունը ադոնք են որ իսրայելի աբավությունը գաբավեն իսրայելի ազատ անկախությունը մենք ալ նույն ցեվով փորձենք որ մենք ալ անկոր չենք նստած ամեն օր փորձենք որ փամմնել որ մեր ժողովրդին մեր հայրենիքին օգտակար գտնա անշուշտ չեմ գարձեր որ որքան զորանանք պիտի Թուրքիա չափ զորավորը լանք բայց ժամանակը պիտի կա որ մենք մեր բայկարը պիտի շարունակենք որտեղ եթե մենք բայկար չդանենք Թուրքերը շատ արդեն թաղած կլայն մեր հարցը իրենց գործի ունի որ մենք ասեկա մորնանք եւ ինչպես Թալաթը ասավ հայտարարը պիտի մորցվի եւ աշխարհի մեջ միան մեկ հայ պիտի մնա անյալ թանկարանի մեջ պիտի դրանք ուրեմն մենք Թալաթին սխալ հանած ենք արդեն հիմա Եվ շարունակենք որ եւ Էրդողանը ինքը շատ լավ գիտե որ անցյալներ որ Արժանտին կնաց հոն ցույց եղավ իր թեմը ուրեմն թա հարավային Ամերիկա կնաց Թուրքիային հազարավոր հոնտա մեծ հայ community կա Արժանտինի մեջ 100,000 հայ ցյուն կա եւ որտեղ որ ժամպորտե թիմացը գելեն ցուսարարներ որ ցույց կներ թեմ հիշեցնելով որ ասարցը չեմ ορցված ասարցի արդանություն պետք է չեմ կարծեր որ մոտ աբակային Թուրքերը պիտի ընդունին իրենց ոճիրը Եվ հաճույքում դան, բայց ես բավական վստահ եմ, գհուսամ, որ աբակային ազնիվ թուրք ղեկավարը պիտի ելա, որ ասելով որ այո, այս սպանությունները Օսմանյան գաշտությունը գդարած է, մենք Օսմանյան գաշտությունը չենք, բայց կզղջանք, կցավինք այդ սպանությունն համար, եւ եկեք նստենք, խոսենք թե ինչպես կգնանք ցեզի հաճույքել գրնալար որ մեր ամեն ուզածը չառնենք այս որոշ հատուցում իրենք էլ չեն ուզեր մեր ամեն ուզածը դալ բայց գնստին կոմպրոմայզ բան մգնեն հիմա կմնա փաշպե չի այդ մասին շատ խոսենք բայց Էրդոգան արդեն սավ ունեցան միջու լսավինք այսինքն ինչ որ առաջվա թուրք ղեկավարները ես բնավ չէի լսած որ ասեն այդպեսի բան մի բայց քիչ ավելի ֆլեքսիբլ էր բայց ավելի յետ կնաց հիմա ավելի խիստացավ ավելի Ինչու այսինքն ինչ ցեղ գործի։ Ուրեմն Էրդողանին օրնակը շատ հետաքրական է, որովհետև ինչպես ասեք, ես մոդե շատ մոդեն գեդեմ Թուրքիա ներքին։ Հատուր համար գարցնեմ հարցերուն, ուրեմն յետ երթանք, դաշտանք մեն դարին առաջ է, որ Էրդողանը նոր եկավ որպես ղեկավար։ Որպես Վարշավե դեր այն ադեն, Վարշավե եկավ սկիզբը, ուրեմն հոնսա որ ես քաղապար չունեմ, որ հայերու հանդեպ մենք ինչ ըրազենք։ Չեմ գիտերսավ։ Պետք է եսավ ասիկա ուսումնասիրենք եւ նայենք ինչ եղած է։ Ինչ որ շատ լավ էր, որտեղ մինչեւ այս բոլոր ղեկավարները իր մեջ առաջ գցային որ չէ, մենք անակ պամը չեն գրած։ Ինքը գսեր որ չէ, ես չեմ գիտեր, շատ անգեղձ օրենսավ։ Բայց որքան որ մնաց պաշտոնին վրա, երբ որ տեսա որ Թուրքիոթեն բայկար գլա որ մեր գողում են, իգնալ որպես հբար թուրք, ավելի խիստացավ։ Իր ժողովուրդը պաշտպանելու, մանավանդ որ վերջին դարներուն ինքը ինքը սուլտանի պես կվարվի որ նախկին Օսմանյան սուլտանների պես։ Ուրեմն չէ, ասավ անգարելի է որ մեր ժողովուրդը պատմության մեջ Ադպեսի փամ մարազը։ Ադպեսի փամ մարազը լա։ Սովսկսավ ավելի խիստ խոսիլ։ Միքայն դար առաջ իրեն խորհուրդ տվին որ քիչ ավելի մեղ բաներս է։ Եսավ երկու գոմենալ զոհերգային եւ այլն
պատերազմ էր երկու ժողովրդներու միջև, ինչ որ ճիշտ չէ, այլ ճիշտ չէ։ Ինչպես հայերը պատերազմն ու հայերը չարտվեցին։ Այո, իրենք սկափանագուն էին մեր ժողովուրդը, հետո երեխաները որ չարտեցին հազարներով, ատոնք պատերազմի մեջ չէին, ոյ եմ ուտեմ, հա։ Իսկ վերջերս երբ որ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը ապրիլի 24-ը հրճագեց ցեղասպանության, հայկական ցեղասպանության օր, ուրեմն բանը ասա որ Էրդողանը ադի սուդես, ավելի սպամը չի եղած։ Եվ շատ շղթական կնաց, շատ շղթական։ Ադուր համար որ Գարո Փայլանը ելավ հագաթարցեց հայ երեսփոխանը Թուրքիո, ասելով որ եթե սուդ է, ինչու մի քանի առաջ դուք ներողություն կխնդրեիք որ քույր խոսքերը քոսեր։ Այո, իր խոսքերը քոսած իր թեմա։ Սա բայց ես հուսով եմ որ օրը գուկա որ Թուրքիան որ կոնե մեկ անգամվա համար ազնիվ մեկը անգերս մեկը Թուրքիո ռեգավար գտնա եւ գվերանա ես ամենը։ Ուրեմն այդ սխալը մեր հայ ժողովուրդը գնե, քանի որ հիմա ներգայիս Թուրքիա հսկա պետություն է, մենք ավելի փոքր եւ դգար ենք, մենք այն սխալ դպավորություն ունենք, որ այս վիճակը, որ գա հիմա, որ մեզի նպաստավոր չէ, Հավիդյանը պիտի շարնակվի։ Հավիդյանը շարնակվող ոչ մեկ երկիր չի գա։ Բայց վերջերս Փաշինյանը ասավ, առանց պայմաններու պետք է Հայաստանը եւ Թուրքիա փանակցին։ Հավատակալ որ առանց precondition-ի։ Այո, այդ մասին քրած եի ես ադոր հագարակ եմ, որովհետեւ թուրքերը միշտ պայման կտնեն որ որբեսի եթե գուզեք որ սահմանը փանանք թուրքերը գսեն որ պետք է որ Ղարաբաղի հողերը յետ տակ եւ ցեղասպանությունը հետամնդելեն վազանցնենք։ Թուրքիա թուրքը սահմանը փանանում։ Այո, թուրքերը իրենք պայման կտնեն որ մենք պայման տնելու դեր։ Ինչու թուրքերը պայման պիտնեն, եւ որ պայման տրող մենք պետք է լանք որ չեն գուզեր ցեզի այդ հարաբերությունն ունենալ, ոչ որ ցեղասպանությունը ընդունենք։ Պայման տրողը մենք պետք է լանք, ոչ թե թուրքերը։ Ինչու ուրեմն պայման։ Թուրքերը Փաշինյանին իբադի վսեմ որ այս խոսքը որ ես համացան չեմ, այս խոսքը գինա ընդհանուր իր գեցվածքի մեջ, որ առաջորդ ինքը հայտարարած է որ ես եկած եմ փոխելու Հայաստանի ներքին վիճակը, տնտեսությունը եւ այլն, եւ արդակին հարաբերությունը չդի փոխեմ։ Ուրեմն պիտի շարունակի անիչ որ Սերժ Սարգսյանը արդակին արդեն մեջ առած է, այդպես ինքը հայտարարեց։ Եվ Սերժ Սարգսյանը ինչպես գիտեք, Հայաստան-Թուրքիա պրոտոկոլները ստուգակրեցին այնադեն, պիտի վավերացվեր թուրքերը չընդունեցին։ Ուրեմն Փաշինյանը բարձրաբարձ կշարունակե գոր Ադ Փալասին իմիջի այլոց փոլոր Փալասիները որ գային արդակին հարաբերություններով այդ ալ կշարունակե գոր չեմ կարծեր որ նոր մոդեցումը ադիգա երգոմեն որտեղ շարունակությունն է այդ հին մոդեցումը հին Փալասին օքե նորեն բրեյք մի դառնանք այս անգամ գխոսենք ավելի թուրք հայկական հարաբերությունների մասին եւ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները ինչ պետք է լինեն Ձեր պայգամներ գաշ ցատարմը բիդարենք եւ բիդի վրատանակ մեր հայդակրին։ Ձեր պայգամներ այսօրվա մեր հյուրն է Բարոն Հարութ Սասունյան։ Հարութ, Թուրք եւ Հայաստանի հարաբերություն մասին խոսացանք։ Ինչ է ձեր կարծիքը Հայաստան, Ղարաբաղ եւ Ադրբեջանի միջև կարելի է ովևէ ժամանակ այսինքն հիմա վերջերս շատ փանչելար գոր որովհետև Բարոն Փաշինյանը Ալիևի հետ տեսնվեցավ Դուշանբեի մեջ ատկե վերջը kind of գեցավ բաները կարելի հարաբերությունները նորմալ լալ եւ իրենք ընդունին Ղարաբաղը ելլե Ադրբեջանի խողեն այո ուրեմն բավական զարմանալի գործում հիմա գա քանի որ Փաշինյանի խաղաղ հեղափոխությունը շատ մեծ ընդունության կդա աշխարի տարբեր երկրներու կողմէ, մանավանդ մեծ երկրներու կողմէ, ամեն մարդ սկսան խանդավառվելու որ օ այս նոր կառավարությունը գտնա շատ ավելի թյուրին համացայնության կալ Ադրբեջանի հետ եւ Ղարաբաղի հարցը գլուձվի։ Ասենք շատ խանդավառ մտնոլորտ մգա։ Անկեղծ ասած ես շատ այդ խանդավառ մտնոլորտը համացան չեմ եւ չեմ դեսներ, որտեւ Բարոն Փաշինյանը ինքը նաեւ ասա որ Ղարաբաղը պետք է մաս կազմի փանացություններուն Ես Հայաստանի վարչապետն եմ, Ղարաբաղը ինձ չեն ընդրած։ Ես չեմ կնալ Ղարաբաղի անունով խոսել փանակություններուն։ Պետք է երեքով փանակություններ ունենան Ալիևը, Ղարաբաղը եւ Հայաստանը։ Ինչ որ Ադրբեջան չի ընդունած։ Ես Ղարաբաղը փան չի զատ հանրությունը։ Իրենք կնկատեն Ղարաբաղը որպես իրենց հողամասը։
Ուրեմն ես իսկապես նորություն չեմ տեսնել եւ նոր հույսեր ունենալու խանդավառը լալու արի չեմ տեսնել, շատեր գտեսնեն օդար երկիներու ղեկավարներ, այդպես թող գարձեն վնասչությունը, եւ որտեղ մենք լավ Երևանք, որ գրվազան չենք, խաղաղություն գուզենք, խաղացեով գուզենք լուծել, մենք միշտ ասած ենք, որ գուզենք փանակշություններով լուծել հարցը, ոչ թե գրիվով, այլ եւ անհատ սպառնա, որ փանակշությունները արդյունք չեն դարձնում, պիտի հարցակիմ քրավեմ մինչև Երևան եւ այլն։ Հարցը շատ բարդ հարց է, որտեղ հողամասը կա Արցախի հանրապետություն, որ Ադրբեջանը գսե, որ մեր երկրի մեկ մասն է, մենք ասենք ոչ, Հայաստանի մեկ մասն է։ Ավասիկ երկու դարբեր կողմեր, որ նույն հողամասի ուզեն միան իրենք դերը լալ, բանը որ լուզելի չէ։ Իս դժվար գրեստեն, թե ինչպես պիտի լուծվի, ինչպես կճարաջսի, անլուզելի հարցեր չգան, օրը պիտի լուծվի։ Լուծվի։ Գամ այն է, որ Ադրբեջանը երկրորդ անգամ պիտի փորձե եւ շախշախիչ պարտություն գրել է այդ վազ պիտի անցնի Արցախեն։ Գամ այն է, որ եթե մենք պատրաստ չլինենք, մենք կլավ որ գործցնենք Արցախը։ Բայց հիմա իրենք ազերիները կուզեն որ եւ առած են որոշ, you know, որտեւ ունին տրամո նյութականը ըլլակ Հայաստանին արտիական զենքեր ունին։ Ամեն վերջին անցյալով գարտայ գոր վերջերս նույնիսկ դրոններ առած են Հայաստանին։ Ամշուշ չէ որ տրամո ունիս գտնած արտիական զենքեր առնել։ Բայց չի նշանակ որ զենքեր գտնած կորզածել, հաց ուրիշ արսմն է։ Բայց իրենք միշտ կսեն որ մենք եթե խաղաղություն չլա, պատրաստվում պիտի քրավենք ասխողերը, չէ՞։ Ադեր իրենց բանը թեման։ Ուրեմն ճիշտ է որ զենքի գոմեն իրենք արաբերություն ունին փախտած Հայաստանին եւ Արցախին, բայց ինչպես դուք ասեք, միան զենքով չէ որ երկիր մարդուկի գասնի, ունեմն գա ստրատեգին, ռազմական ստրատեգին, որ պատրաստ է ինչպես պիտի կործես այդ զենքերը, երբ, որ զենքը ուր, որ շրջանի մեջ եւ այլն։ Հետո գրվող բանակին իր բանը, իր ոգին եւ սիրտը, որ գրիվի մեջ խիզախորեն գրվի, ինչպես որ մենք դարները վեր կգրտնենք Ղարաբաղը Հայաստանի համար անհրաժեշտություն է, մեր Հայաստանի հողին մաս կգազմի, Ադրբեջանի համար Ղարաբաղը լաքշրի է, այսինքն մեկ գդորմը գործընցնելով Ադրբեջանին փանչ պիտի պատահի։ Բայց իրենց 20%-ն է, նայստն է։ Իրենք այդպես կսեն, բայց կարծեմ 15% է։ 15%։ Բայց Հայաստանը ստրատեգիկլի շատ կարևոր է այդ մասը։ Այո, շատ կարևոր է, եւ ադիկա մեր պատմական հողագդորն է, փանչե որ, այսպես չէ որ Հայաստանը կացած է եւ ուրիշին հողը գրաված է։ Այսինքն մեր պատմական հազարավոր դարիներու մեր պատմական հողն է, ուր մեր նախահայրերը գրված են, թաղված են, իրեն արյունը հոն հոսած է, մեր եկեղեցիները, մեր պատմական շենքերը ամբողջ հոն են, եւ մենք չենք կնարադիկա իդ դալի դի իդ դաս արդեն Ալիևը ալի Երևանի մասին կխոսի գոր։ Խոսի գոր, այսուհետ։ Սո անգարելի է։ Չես կնար կաչալերել որ իրենց։ Բայց ինչու մենք շղթական չենք ասել որ պիտի չի դանգասի գա։ Ես չեմ լսել որ Հայաստան պիտի խոսինք մի համացայնինք եւ այլն եւ այսպես կխոսինք որ ինչու մենք հստակ թիրքավորում չեն գարներ, this is non-negotiable, ինչպես գսեն ակլերով, negotiable չէ, it's out of question. Well, gun մեր մեջ չադեր, ես երթուն ալավանա, բարբոր գսենք, որ ոչ մեկ թիզ հող, աշուշ, ոչ մեկ թիզ հող, բայց անոնք, որ պետական մարդիկ են, պետական մարդիկը իրենք ենթակա են արդակին երկիներու ճնշումներուն, եւ արդակին երկիները, մանավանդ երեք երկիր, Ամերիկա, Ֆրանսա եւ Ռուսաստան, իրենք ուզեն, որ փանակշունները լա, Եվ Հայաստանը եւ Ադրբեջանը համացանության մկան, թե ինչպես պետք է լուծի հարցը, եւ Հայաստանը չուզեր ասել, որ չէ, մենք չենք ուզեր փանակցել։ Չէ, փանակցության համացան են, բայց համացան չեմ, որ խողը դա։ Հա, բայց փանակցության նպատակը ինչ է։ Փանակցության նպատակը այն է, որ պիտի փամը պիտի զիջի, դիմասինը պիտի զիջի, տունը պիտի զիջի։ Բայց չես կնա զիջիլ այդ խողը, որ Հայաստանը եւ Ղարաբաղը պաշտնեգո։ Մեբ ուրիշ խողում։ Բայց եթե չզիջի, ասեն փանակցուն չէ, չես ընդունում փանակցիոնը լա։ Ոնա քրիաները փնավ չեն ասել որ որ մենք պիտի աս խողերը յետ տանք, որտեղ ուսեն մեզի security-ին համար կարևոր ասի։ Եվ Հայաստանին համար, մեր security-ին համար կարևոր է։ Իսկ ամենը զարմանալին ձեզ համար այն է, որ Ալիևի բարակային, Ալիևը թե փանակցություններում կմասնակցի, եւ թե անդադ իրենց կողմեն կգրագեն։ Հա, հա։
Ուրեմն ես ասած եմ նախաբես նախին նախակայինը որ հանդիպած եմ, ասած եմ որ պարոն նախակա, ինչպես կարելի է ընդունել որ թիմացի երգիրը թե բանակցության սեղան նստի եւ թե գրագե վրա նույնադեն գամ պիտի գրվիս, գամ պիտի բանակցես։ Միաժամանակ երկուքը չի ընդունելի չէ։ Եթե պիտի գրագեն, բանակցությունները գեցուր։ Ասած որ չէ, ջնշումի դակենք եւ այլն։ Հա։ Ինչ է ձեր գարձիկը Նախիջևանի եւ Խալխալակի մասին, որոնք Նախիջևանի մեջ ասենք այդ դժբախտաբար չի մնաց, բայց ուղղակի Հայաստանի մասն է, նայսն է Կարդեսի մեջ, ատմաս եւ Երևանին շատ մոտ է։ Միշտ թե հիսուս ասենք Խալխալակի շրջանը մեզ ամասություն ու հայ է, բայց Վրաստանի մեջ է, կարելի է ատմասը եթե Հայաստանի վերադարձվի կամ միանա։ Ու գարձապես չկնախ բան մնա հասկամ եր ուզածը։ Ուել ասեմ եմ դեվիալը, ուրեմն Նախիջևան հայկական հող է եւ դարներու ընթացքին Նախիջևանի հայերը ջշուններու դակ լքեցին իրենց դուները եւ դուրս եկան եւ եթե Փնավ հայ չի գա հիմա։ Հիմա երբ է հայ չի գա։ Նույն բանն է որ Ղարաբաղը դեղի պիտի ելար, եթե Ղարաբաղը շարունակեր մնալ Ադրբեջանի մեջ, կամաց կամաց հայերը պիտի դուրս ելեն։ Նոսրանային եւ Թուրքային եւ Ղարաբաղն պիտի գործընծնեին։ Նախիջևանը հայկան հող է։ Նախիջևանի պարտությունը այն է որ Թաշնակիրը ստուգակրված է Թուրքիո, Ռուսաստան եւ Ռուսաստանի միջև, որ Նախիջևանի վիճակը, քաղաքական վիճակը չի գնարփոխվել առանց Ռուսիա եւ Թուրքիա համաձայնության։ Սա Նախիջևանը միայն Հայաստանի եւ Ադրբեջանի հարց չէ։ Ռուսաստան եւ Թուրքիայի հարց կա, Թաշնակիր կա, ուրեմն Թուրքիան կգնա ոչ ասել։ Ոչ միայն ոչ անշուշտ պիտի ասեմ, բայց կգնա հարցակել եւ պաշտպանել Նախիջևանը հայերութեմ։ Ինչ որ շատ լուրջ մեծ պատերազմ է դիկա։ Նախիջևանեն դեպի Թուրքիա սահման գա։ Այո։ Այո։ Այո, անշուշտ կա։ Բզդիկ մաս մը գատեր։ Չէ, բզդիկ մասը, այդիկա Բարսկաստանի, հա, բզդիկ մասը ճիշտ է։ Բզդիկ մասը 7 կիլոմետր է գնում։ Բզդիկ մասը, որ Թուրքիան առած է։ Այո։ Այո։ Բզդիկ մասը Վրաստանն է, ասես գմտնե, դեպի Նախիջևան գերտա։ Օկե։ Խալխալակի հարցը ինչ է։ Խալխալակի հարցը, ուրեմն, ախալքալ թե հայկական շրջան է, բայց հիմա մենք չենք ուզեր հող ազդակրելու հարց բարձրացնել Թրացի Վրաստանի հետ, որոնց հետ մենք լավ գաբեր պետք է ունենանք, որովհետև սերզով են մեր բոլոր աբրանքները Հայաստան, ու դեստեղ են ամեն տեսակի աբրանքները, այդտեղ են ուքան մեզի։ Գոցեն ատքիզ են։ Եվ այդիկա, այսինքն, հիմա Հայաստանը արդեն նախ ինքը դգար վիճակի մեջ է մեկ, առանցին, առանց պայքարներու։ Երկրորդ ունի մեծ պայքար Արցախի հարցով Ադրբեջանի հետ։ Հիմա ասոր վրա ելնենք միաժամանակ այս վիճակի մեջ, նեղ վիճակի մեջ Նախիջևանի հարցը բարձրացնենք բայկարինք սահմանային գրի Ախալքալակի եւ Նախիջևանի եւ Ախալքալակի, այսինքն չենք հասնիր, գրնա որ եթե շատ-շատ բան փորձես անել միաժամանակ, եղածնալ կգործունես։ Ուրեմն ավելի լավ որ սկսել լանք ցկենք որոշ բաներ աբակայի ժամանակին, բայց Ախալքալակի ժողովուրդը հայ, նեղություն ունի այդտեղ Արացիներում միջոցով։ Այո, որոշ նեղություններ ունին իրենք, մեկ մասը նույնիսկ վրացերեն չեն խոսիր, հայախոս են, եւ իրենք իրենց վրացի չեն, վրացանի քաղաքացի չեն նկատեր։ Այսինքն հայկական հողամաս է, բայց այդ հարցը չեն ուզեր բարձրացնել Վրաստանի թեմ հիմա եւ հող բանջել Վրաստանեն, որտեւ նաեւ բայց եթե այդ ժողովուրդը Խալխալակի իրենցս ենն որ մենք չեն գուզելու մորցիր Հայաստանի կառավարությունը, մենք որպես աս երկրին քաղաքացիները չեն գուզելու ցեսսե մեջ ապրին իրենց բանջարը self determination այդ է իրենք գուզեն որ իգնիշխանը լան, բայց Վրաստանի մեջ լան, բայց իրավունքներ ունենան իրենց եղեցիներուն, որնա մարիման արդեն վեճը գա, որտեվ Արցախի մեջ մահացած մեկ հայումը աճրճանեն, որ սպանված էր Արսանը շինեցի եւ ադրբեջանցիները Վրաստանի փողոցին եւ հիմա մեծ վեճգա որ ինչ մի դնան Արսանը մի դի հանեն չհանեն հայերը չեն ուզեր որ ելլե ադրբեջան գուզեմ որ ելլե ասին միշտ հարցեր կան Վրաստանի մեջ Վրաստանն էլ շատ հանդարտ չէ գային շրջանի մեջ գային մեջ եւ մենք պետք է որ հարցերում մոդենանք առաջնահերթություններով
ամենը կարևորը մեզ համար թիվ 1-ը հիմա, որովհետեւ եթե անգեղծ լինենք, արդար լինենք, Ղարաբաղի մեր երկիրը, լավ վիճակի մեջ դնելն է։ Economically. Economically, դնեսյունը բարելավել է, որ երկիրը զորանա։ Անկամ որ երկիրը զորանա, եւ որոշ հայեր յետ կան աշխատանքներ լա, երկիրը ավելի ուժեղ դառնա, կամաց-կամաց մյուս հարցերն ագրուցենք։ Ավելի զորավոր կլինենք Ղարաբաղի բանակցություններում մեջ, գնանք Վրաստանի հետ եւ այլն Ռուսաստանի հետ, որքան որ դգարը լաս, այնքան ասելիք չունիս տուն։ Ուրիշները քեզ գսեն ինչ պետք է անես։ Strategically Հայաստան ամենն ճաշնագից է Ռուսաստանի հետ։ Ռուսերը ապես գսեն որ Պուտինը նույնը սա։ Հայաստանը մեր number 1 ճաշնագիցն է սա։ Այո, ճաշնագից է անգասկած որ ճաշնագից է Հայաստան Ռուսաստանի հետ։ Ռուսական խարիսկա որ ռուսին որներ կան Գյումրիի շրջանը։ Մեր սահմանները պաշտպանված են ռուս զինվորներով։ Չէ, ես դուք մտի գա որ Թուրքիան կհարցակի մեր վրա։ Չէ, Թուրքիերը գիտեմ որ եթե հարցակին, պիտի խնդիր ունենան Ռուսաստանի հետ։ Եվ իրենք այդպես ծրագրեր ունեն։ Ինչ է մեր հարաբերությունը, որ մենք շատ բարեկամական հարաբերություններ ունենք Ամերիկայի հետ, մանավանդ որ հսկա համանք ունենք հոս 1 միլիոնը ավելի, եւ այդ համանքը, քանի որ ակտիվ է քաղաքականության մեջ, հայտարարի հանձնախումբ կա Վաշինգտոն, լոբինգ կնեն կոնգրեսմեններ, մարդիկ որ ծեր նման որ գճանան քաղաքական դեմքերուն, ադի մեզի լավ գաբեր կստեղծե, որ ամերիկյան կառավարությունը Հայաստանին, Հայաստանը փոքր երկիր է ինքը, եւ այդքան ամերիկայի համար կարևոր երկիր չէ, բայց իր կարևորությունը ամերիկա հայերու պատճառով, որ ամերիկայը կփոխեն, դեսիմա ամերիկյան համազան չէ որ Սուրյան 83 հատ բժիշկներ օգտականներ գրգե Սուրիա, բայց ամերիկայերը եթե ամուկ բարձացնեն, ամերիկայներում մոտ կոնգրեսմենները իրենք White House-ին փողի նամակ կրեն եւ այլն, ամերիկան ստիպված պիտի ծեվում լուր մնա հարցով։ Ուրեմն ամերիկայի վրա մեր աստիճանը այնքան հայաստանը չէ, որքան ամերիկայությունը։ Մարսասունյան, իսկապես շատ հաջելի էր, դժբախտաբար ժամանակը վերջացավ։ Շնորհակալ գրնակ դուսից մեկ ժամ եւս նստել եւ խոսել աս հայկական հարցերու մասին, բայց շատ շնորհակալ եմ որ ներկա եղաք այսօր մեր շոուին եւ thank you։ Սիրելի պայգամներ, ասեմով կփակենք մեր հայդակիրը, շնորհակալություն կուզեմ հայտնել բարոն Սասունյանին իրեն մեկնաբանություններու մասին, լման մեր հայության եւ քիշեր բարի։ Հաուրտման հովանավոր Dignity Health Glendale Memorial Hospital։